Հայաստանում մի քանի օրից տեղի կունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ, ինչը պատերազմից հետո երկրում առկա ճգնաժամը հաղթահարելու ուղիներից է։ Արտահերթ խորհրդարանական ընտրություններին մասնակցում են 22 կուսակցություն և 4 դաշինք։ Ընտրությունների հիմնական ֆավորիտը Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան դաշինքն է, որը հանձն է առել երկիրը դուրս բերել ճգնաժամից։ Երկրորդ նախագահին և իր թիմին աջակցություն հայտնած ուժերից է Ջավախքի հայկական հասարակական քաղաքական կազմակերպությունների կոորդինացիոն խորհուրդը։ Հայ ժողովուրդը և Հայաստանը կանգնած են աննախադեպ մարտահրավերների առաջ, բարից բուն իմաստով վտանգված է հայկական պետականությունը։ Այս իրավիճակում Ջավախքը, ջավախահայերը չեն կարող հայտնվել պասիվ դիտորդի դերում։ Մենք գիտակցում ենք, որ թույլ հայկական պետականության պայմաններում վտանգվում է նաև Ջավախքի, ջավախահայության ապագան։ Այս իրավիճակում մենք համոզված ենք, որ Հայաստանի Հանրապետությունը միասնական ջանքերով կարող ենք դուրս բերել խորը անդունդից Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, Արցախի առաջին նախագահ Ռոբերտ Քոչարյանի ղեկավարությամբ, առաջնորդությամբ, ասվում է հայտարարության մեջ։ Ինտելեկտուալ Հայաստան կուսակցության քաղաքական խորհուրդը ևս հայտարարություն է տարածել, որում տեղեկացնում է, որ հունիսի 20-ին ընտրություններին սատարելու է Հայաստան դաշինքին։ Երկիրը ճգնաժամից կարող է դուրս հանել Ռոբերտ Քոչարյանը։ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը հայտարարություն է տարածել, վստահեցնելով, որ այսօրվա իրականությունն ականապատված դաշտ է, որով երկիրը պետք է անցնի, իսկ շրջանցելու հնարավորություն գոյություն չունի։ Նրա խոսքով անհրաժեշտ է այդ ճանապարհը անցնել հնարավորինս արդյունավետ ու նվազագույն կորուստներով։ Անհրաժեշտ է գիտակցել յուրաքանչյուր սխալի գինը և արկածախնդրության գնալու անթույլատրելիությունը։ Դա կարող է ապահովել Ռոբերտ Քոչարյանը պետական պաշտոններ զբաղեցնելու ընթացքում, ինչպես նաև մրցակցային ու բազմամշակույթ գործարար միջավայրում կուտակած փորձի և ղեկավարին անհրաժեշտ անհատական ու կառավարչական հատկանիշների համադրությունը նրան թույլ են տալիս պրոֆեսիոնալ թիմ ձևավորել, երկիրը հանել ճգնաժամից և տանել դեպի բարեկեցիկ ապագա։ Կարեն Կարապետյանի կոչին է միացել ռուսաստանցի հայազգի հայտնի ձեռներեց և բարերար, Մոնարխ ընկերությունների խմբի գլխավոր տնորեն, տեխնիկական գիտությունների դոկտոր Սերգեյ Համբարձումյանը։ Խորը բավարարվածության զգացումով ընթերցեցի Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի այսօրվա հայտարարությունը, մարդու, ում հետ մենք բոլորս կապել ենք Հայաստանի Հանրապետության բարգավաճող տնտեսական ապագան։ Ստորագրում եմ նրա հայտարարության յուրաքանչյուր բառի տակ և կոչ եմ անում մեր քաղաքացիներին քվեարկել Հայաստան դաշինքի օգտին։ Ընտրությունների մնացել են հաշված օրեր։ Հունիսի 20-ը վճռորոշ ու բախտորոշ է լինելու Հայաստանի ապագայի, պետականության, հայ ժողովրդի և յուրաքանչյուրիս համար։